Սարուկյան դաշինքի 12 անդամի կենտրոնական ընտրական հանձնաժողով ինքնավարձակի դիմումներ ներկայացնելը, ապա հետ վերցնելը Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչը ամոթալի գործընթաց է համարում։ Սա ուղղակի զզվելի է։ Միայն տհաճության զգացում ես ապրում, որ այս ձևի փչացածներ կան։ Փչացած ես համարում եմ այն մարդկանց, ովքեր համաձայնվել են այդ գործընթացին, ովքեր ասել են, այո, ես պատրաստ եմ դիմում գրեմ, և դուք կորոշեք, շեֆ, ես դեպուտատ լինեմ, թե չէ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով ինքնավարձակի դիմումներ են ներկայացրել Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակից 9 անդամ, Հայ հեղափոխական դաշնակցությունից 3-ը և Ծառուկյան դաշինքից 23-ը։ Դաշինքի 23 անդամից 12-ը դիմել են կենտրոնական ընտրական հանձնաժողով հետ վերցնելու իրենց դիմումները։ Նրանք պատճառաբանել են, թե իրենք անձամբ նման դիմում չեն ներկայացրել, այլ ժամանակին ստորագրել են ինչ-որ թղթերի տակ։ Մարդը գնում է նոտարի մոտ, դատարկ թղթի տակ ստորագրում է։ Այդ այն մարդն է, որը երկիր ղեկավարելու, երկիր կառավարելու հայտ է ներկայացնում։ Այս դիմումները հաստատվել էին կենտրոնի նոտարական գրասենյակի նոտար, նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանի դուստր Աննա Աբրամյանի կողմից։ Նա հայտարարել է, որ այդ մարդիկ ներկա են եղել, երբ ինքը նրանց բոլորի ստորագրությունները հաստատել է, իսկ թե դրանից հետո այդ դիմումում ինչ է գրվել, ինքը արդեն բովանդակության համար պատասխանատու չէ։ Նոտարն էլ, որը պետական աշխատող է, հաստատում է մաքուր թուղթը, հաստատում է ստորագրությունը։ Չէ՞ որ այդ ստորագրության վերևի մասում կարելի էր գրել ցանկացած բան։ Այնտեղ կարելի էր գրել, չէ՞, որ ես Պողոս Պողոսյանս գնում եմ պրեզիդենտին սպանելու։ Ինքնավարձակի դիմումը հետ վերցրածներից 8-ը ստացան պատգամավորական մանդատ։ Ինձ այդ մարդկանց ճակատագիրը չի ուզում։ Ինձ ուզում է մարդու քաղաքացու մեջ հույսը, սեփական պետության նկատմամբ, երբ որ նա տեսնում է, որ մարդ կարող է 5 անգամ փչանալ, եւ ինչքան շատ է փչանում, այնքան կարիերան նրա առաջ բացվում է, ինքը իր երեխուն ինչա դաստիարակելու, որ գնա ծախվի, հետո եթե ավելի լավ ծախող առնող կլինի, նրան ծախվի, դու կարող ես դառնալ մինիստր։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է 6-8 գումարման ազգային ժողովի 105 պատգամավորների ցանկը, ըստ որի 58 մանդատ կստանա Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, 31-ը Ծառուկյան դաշինքը, 9-ը Ելք դաշինքը, 7-ը Հայ հեղափոխական դաշնակցությունը։